Հունաստանը կարող է հայտնվել ավելի աղետալի վիճակում, քան այսօր է դեֆոլտը կդառնա պետության տնտեսության վերջնագիծը, ինչի արդյունքում երկիրը կամ տնտեսական կոլապսի մեջ կհայտնվի, կամ պարզապես դուրս կգա եվրոգոտուց։ Պաճառը նույնն է, ինչ որ այսօր Հայաստանն է տեղի ունենում։ Իսկ դա հետևյալն է. Իշխանությունները բազմամիլիարդ վարկեր վերցրեցին, որոնք յուրացրեցին։ Տնտեսության մեջ էսպես պիտի լինել, միշտ պիտի գտնես քո նիշը, այն հնարավորությունները, որ քո երկիրը տալիս է, այն ժառանգությունը, որ դու ունես, որպեսզի կարողանաս այդ մոդելը ստեղծես։ Հունաստանի տնտեսության աղետալի հետևանքները կզգան նաև մյուս երկրները։ Որպեսզի այդ հարվածը չլինի Եվրոմիությանը, Եվրոմիությունը կարծեք թե իր փրկարար, այսպես ասեմ, մեխանիզմներն են միացել։ Հունաստանում հուլիսի 5-ին հանրաքվե կանցկացվի ու քաղաքացիները կորոշեն համաձայնվել միջազգային վարկատուների պայմաններին, թե ոչ։ Ես շատ ծանր ծրագիր եմ լինելու Հունաստանի համար, և կարծում եմ դա կուղեցվի միանշանակ քաղաքական ցնցումներով, ոչ միայն կառավարության անկում։ Օրինակ, ես կարծում եմ, որ այնտեղ սոցիալիստամետ տեսակետները կսկսեն մեծանալ, ես կարծում եմ, որ հարուստների հետ կապված հարկահավականությունը կմեծանա, և ըստ էության որոշ դեպքերում կարող են նաև դատական պրոցեսներ լինել։ Կառավարությունը անկում կունենա, տնտեսական քաղաքականություն կփոխեն։ Հունաստանում փակ են բոլոր բանկերը, բանկոմատներից կարելի է կանխիկացնել ոչ ավելի քան 60 եվրո օրական։ Այս ընթացքում Հունաստանը սակայն չի դադարում ընդունել զբոսաշրջիկների, իշխանությունը վստահեցնում է, նրանք ոչ մի խնդիր երկրում չեն ունենա։ Հայաստանի տուրիստական ընկերություններում էլ նշում են, Հունաստան մեկնողների թիվը նախորդ տարվա համեմատ չի փոխվել։ Միայն բոլոր զբոսաշրջիկներին խորհուրդ են տալիս իրենց մոտ ունենալ բավարար չափով կանխիկ գումար, իսկ ինչ ազդեցություն կարող է ունենալ Հունաստանի վիճակը Հայաստանի վրա։ Հայաստանի վրա ազդում է, դա միանշանակ է, այստեղ երկրորդ խնդիր չի կարող լինել։ Բնականաբար մեր բարձրաշան պաշտոնյաները, օլիգարխները կօգտվեն, դրանից գներ կբարձրացնեն։ Հունաստանում տիրող քաոսային իրավիճակից Հայաստանը օգտվելու փոխարեն ըստ մասնագետների պետք է դասեր քաղի։ Գոնե Հունաստանի ուրեմն զարգացման վիճակը, որը մեզ շատ հեռու է, շատ բարձր է, նկատի ունենալով տնտեսական քաղաքականության և քաղաքական հարաբերությունների մոդելը հստակեցնել։ Հայաստանը նույն իրավիճակում չհայտնվելու համար դեռ նահանջի տեղ ունի, չավելացնելով արտաքին պարտքը։